Համարձակ սկյուռը։ Անտառի եզրին մի փոքրիկ սկյուռ էր ապրում։ Նա սիրում էր ցերեկը ծառից ծառ թռչկոտել, բայց երբ երեկոն մոտենում էր, սկսում էր անհանգստանալ։ Անտառը մթնում էր, իսկ ձայները դառնում էին անսովոր։ Մի երեկո նա ուշացավ ու չհասցրեց ժամանակին վերադառնալ իր բույնը։ Քամին մեղմ շարժում էր ճյուղերը, և սկյուռը մի պահ կանգ առավ։ Այդ պահին նա նկատեց, որ ծառերի արանքից շատ փոքրիկ լույսեր են փայլում։ Դրանք լուսատուներն էին, որոնք կարծես ցույց էին տալիս ճանապարհը։ Սկյուռը դանդաղ առաջ գնաց, հետևելով այդ լույսերին։ Ճանապարհին նա հասկացավ, որ անտառը այնքան էլ վախեցնող չէ։ Գիշերն էլ իր խաղաղությունն ունի։ Շուտով նա տեսավ իր ծանոթ ծառը, բարձրացավ վերև ու մտավ տաքուկ բույնը։ Պառկելով սկյուռը մտածեց. «Ես կարողացա, որովհետև չվախեցա քայլ անել»։ Նա փակեց աչքերը, իսկ անտառը կարծես հսկում էր նրա հանգիստ քունը։